Și vine tiki hasna jor, andra dapsa sa mă vrea că nu vrea mie ca în pațet. Hai ta vrea ce meri. Ca, întreb, bani mă, să te posi? Pa, ies cu să. Ես ասել եմ եւ կրկնում եմ, որ հակասահմանադրական քայլեր Նիկոլ Փաշինյանի եւ իր ոհմակի կողմից դատարանների արգելափակումը, աշխատանքների խանգարումը, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին զրկեցին արդարադատություն ստանալու իրավունքից, դա սահմանադրական երկու խախտում էր, նախ իշխանությունների տարանջատման սկզբունքը խախտվեց, երկրորդը խախտվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հիմնական իրավունքներն ու ազատությունները, դա իհարկե Վենետիկի հանձնաժողովը շատ կոշտ է արձագանքել այդ հարցին։ Ինչ որ ինչ վերաբերում է դատարանների վեթինգին եւ այլ հարցերին, վեթինգ միայն Ալբանիայում է իրականացվել, որը Եվրոպայի կողմից խիստ քննադատության է արժանացել եւ այն վայրենաբարո ընթացք է ունեցել Ալբանիայում։ Եվ ասեմ ձեզ, որ վեթինգ այսօր Եվրոպան ինքը մերժեց վեթինգի այդ քաղաքականությունը, իհարկե մեր հանճարեղ երիտասարդ քաղաքական գործիչները հայտարարեցին, որ այնուամենայնիվ իրենք կատարելու են, դա անունն են փոխելու, բայց դա պետք է կատարեն։ Ես անձամբ համիտ եմ, որպեսզի գույքագրվի այդ մարդկանց ունեցվածքը, որպեսզի իրենք ունեցվածքի շարժը ընթացքի, բայց չէ որ Հայաստանի Հանրապետությունում կան օրենքներ անօրինական հարստացման եւ մնացածի մասին, եւ կարելի այդ օրենքները կատարելագործել կամ կիրառել ընդամենը։ Իսկ Վենետիկի հանձնաժողովի կոշտ պատասխանը նաև նախազգուշացում էր այսօրվա իշխանություններին, որ ձեր մանկուրտային ամենաթողությունը մի կողմ դրեք և լուրջ զբաղվեք պետական կառավարման հարցերով։ Իրենց քաղաքականությունը մանկուրտային վայրենաբարո մոտեցում է կառավարման համակարգին, եւ այսպիսով բոլոր ոլորտները փոշիացնելով, ոչնչացնելով հաստատվում է տիրանիա, մեկ անձի իշխանություն, եւ Վենետիկի հանձնաժողովը կանխազգալով դա զգուշացեց Հայաստանի Հանրապետության նորաթուխ իշխանությանը, որ դուք գնում եք դեպի տիրանիայի մեկ անձի բացարձակ իշխանության հաստատմանը, որը անթույլատրելի է մեր օրերում։ Դուք չեք ասում։ Դա մի բան ասեք, լրացրեք գոնեից։ Նորից եմ ասում։ Մի բան ասեք։ Դուք չեք նկատել, որ նորաթուխ իշխանականները Հրաստան, Ուկրաինա, շատ են, Բելարուսիա, Մոլդովա, բան ինչ են անում, լեզվի հարց են լուծում։ Բանը, գենդերային հարցեր են լուծում։ Այն ամենակարևոր խնդիրը ժողովրդին կերակրելը, իրան դառնում է նրան երրորդային խնդիր։ Նույնը ուրայում է Զելենսկին ինչ անում, Պորոշենկոյի նպատակը ձևացնել, որ իրանք հեղափոխական հեղաշրջումներ են անում, ազգային խնդիր են լուծում, բայց իրականում դա դեն չի։ Իրականում դա երկրորդական խնդիրը, որը սերունդների զարգացման ընթացքում ինքնաբերաբար լուծվում են։ Ոնց կա 10 միլիոն ռուսերին ստիպես ուկրաիներեն սովորի, գնա ուկրաինական լեզու դատարան, ուկրաինական լեզու չեմ անում պետական իշխանին եւ այլն։ Սա ոնց կարելի անել մի օրենքով։ Դրա համար Եվրոմիությունը զգուշացրել, մագնել կարող է զգուշացնել, որ բանը ազգային փոխգրամասնների լեզվական իրավունքները չխախտվեն։ Սա հեշտ է, փողոցյանում փոխել, հուշարձանները բանաներ, քանդել հաներ ապականացնել, դրոշները բանաներ, սիմվոլիկ։ Նորից եմ ասում, դա բավականին հեշտ է։ Հաթաց սպառնալ, չզգուշացնեմ ձեզ, չհիշացնեմ ձեզ։ Ամենադժվարը դա տնտեսական զարգացումն է, որի հիմա վրա կանալման։ Մենք պարունակ շատ վատ եւ շատ կործանանալ ժամանակաշրջան ենք ապրում։ Կործանանալ։ Փակում ենք ու վրճվում ենք։ Մենք էլ էլպիսի ազգ ենք։ Գիտեմ, նորից եմ ասում, խնդիրներ կան։ Չէ, դուք ասեցիք 5 անգամ զարգացել է, չէ՞, Ռոբերտ Քոչարյանը, տնտեսություն 10 տարի։ Ահա, 3 անգամ էլ հնանա բանը։ Հիմա ասեք, մենք մեր ազգը դրա վրա հրճվում է։ Հիմա ազգը ի՞նչ ա ուզում, փողոցի անփոխել ա ուզում։ Տիկին Թոմասյան, Տիկին Թոմասյան, չի հրճվում։ Մի ասեք, որ ազգը հրճվում է։ Ուզում հասկանալ։ Մեր միջին աշխատավարձը Ռուսաստանի 4 անգամ նվազա։ Իմ հարցի պատասխանեք։ Դուք ասում եք, որ հանրությունը, տեսեք, այսինչ բաներով կերակրում են, չէ՞, հանրությանը։ Հա։ Միջդեր պետք է տնտեսությունը զարգանա, այդ ամենակարևորագույն հարցը։ Եղել է մի փուլ, որ ասենք 5000 դրամից մարդկանց աշխատավարձը դարձել է 1000, 100000, բայց
Ժողովուրդը այն ամենի գնահատումը փողոց վերջին անուն փողոց վերջին սոցարձում այս տեսակ այս տեսակ իշխանության գնահատում մյա թող ասելի որպես մասնագետ իր նորից եմ ասում խոս գնում է հանրային հնչողություն եւ ԶԼՄ-ների դերից այստեղ ԶԼՄ-ի շեմ տեսել որը գնա տեսնի բանորների կամ գյուղացիների արտադրանքի որ մասնա վաճառվում որ մասնա տվում անասուններին որպես կեր որտեղ վաճառքի հնարավորություն չունեն ոչ ոք դա չի անում Նա չի գնում նայի գործազուրկը ինչով է ապրում, ոնց է տուն պահում։ Դուք ընդհամեն ես, որ բանեսան դա բան։ Այս արհեստական բաներ ինչ են ավելի կենսունակ, դրա մասին եմ ասում, եւ ոչ թե ռեալ արդյունք տվող գործընթացներն ու զարգացումները։ Մարդիկ կամանչում են իրենց տնտեսական, ֆինանսական մասերի վերաբերաբանել, վիճակի մասին բարձրաձայնել, ազգային խնդիրների մասին շատ հետաքրքիր է, պատվավոր է խոսել, Իվան, զանգ են տալի, ոնց եք վերաբերում հոմոսեքսուալ ամուսնությունների։ Եվրոխորհրդին մեր որոշումը բանի խորհրդանի ես եմ գրել ու ուղարկել եմ ձնները կտրել են ինչով հիմա հիմա եթե դա բարձրացնում են դա նշանակում որ մեկին պետք է որ խլացնի հանրային կարծիքը բերի մի բան որը բոլորին կարող է բանանի փակի հիմնական խնդիրները իհարկե ամենակարևոր նորից եմ այսօր վերջերս Փաշինյանը այսքան տարի նորից ասել, որ մեզ պետք է ծանր և խոշոր արդյունաբերության զարգացում։ Մինչև ասում էր մեր գյուղը հույսը գյուղն է։ Հետո հասկացա, որ գյուղը ոչինչ չի տալի։ Դեմոգրաֆական խնդիրը նապկապում է տնտեսական ծանր արդյունաբերության հետ, արդյունաբերության զարգացման հետ։ Ով կտա մեզ այդ միլիարդները, ես չգիտեմ։ Եվ արդյունաբերության արտադրանքը պետք է ունենա ինտեգրացիա, սպառման շուկա, որը չկա։ Ես համոզված եմ ձեր ասածին, որ Ռոբերտ հրճվում է հասարակության Ռոբերտ Քչյան կառավարում է, որովհետև հասարակության 71.93%-ը արդեն Ռոբերտ Քչյանին համարում է քաղաքական կառավարող եւ քաղաքական հետապնդման արդյունք։ Դա ես այդ թիվը վերցրել եմ, եթե չեմ սխալվում, ձեր կայքից, սոցիալական վերլուծության վերլուծումը։ Չէ, ձեր մոտ է դա սոցիալական հետազոտության արդյունք էր, եւ բացի դրանից Ռոբերտ Քոչյանը 1 ամսում ազատության մեջ մնաց եւ նա ռեյտինգը դարձավ 61% արդեն դրական իմաստով։ Այսինքն դա քաղաքական հետապնդում է եւ ես ասել եմ եւ ասում եմ, որ մարտի 1-ին սահմանադրական կարգի փոփոխության համար Սահմանադրական կարգի դեմ ոտնձգություն է կատարել եւ զինված պայքար է մղել անզեն ոստիկանների հետ Նիկոլ Փաշինյանը։ Իմ էջից ջնջվել էին այդ կադրերը, երեք ես վերականգնել եմ այդ կադրերը, որտեղ Նիկոլ Փաշինյանը հստակ ասում է. «Ողջույներ ուղարկենք ղզիկ ոստիկաններին» եւ իր կանգնաստեղից կրակում է ոստիկանների ուղղությամբ եւ իր կանգնաստեղից շշերին նետում ոստիկանների վրա փայտեր մահակներով հարձակում են այսինքն սահմանադրական կարգի դեմ ոտնձգությունը կատարել է Նիկոլ Փաշինյանը եւ սեփական հանցագործությունը ազգի առաջ եւ սեփական հանցագործությունը այս զոհերի առաջ թաքցելու համար Նիկոլ Փաշինյանը քաղության նոխազ է ընտրել այն ժամանակվա գործող նախագահին որը ըստ իմ կարծիքով սահմանադրական կարգի ջատագովն է եղել։ Այնպես որ եկեք չշփոթենք մեղավորն ու անմեղը։ Իհարկե հասարակական գիտակցության վրա ամբողջ լրատվամիջոցներն աշխատում են, որպես Ռոբերտ Քոչյանին հանցագործ ներկայացնեն, բայց դա ասում են, որ դա սուբ տեղեկույթ է, իսկ սուբ տեղեկույթները եւ բախվում են իրականության հետ, օբյեկտիվ իրականության հետ, նրանք ուղղակի փշրվում են։ Շնորհակալություն։